շնորհակալություն, պարոն վարչապետ, շնորհակալություն զեկույցի համար։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ մոտենում ենք խաղաղության պայմանագիր կնքելուն, բայց միևնույն ժամանակ անհասկանալի է Ադրբեջանի եւ հռետորաբանությունը եւ գործողությունները Խնածախի հետ կապված։ Առնվազն երկու միջադեպ կա, որ քաղաքացիական շինություն են թիրախավորել, եւ այդ մասով մենք ինչպիսի գործիքակազմ ունենք միջազգային գործընկերների աջակցությամբ գոնե կանխենք նմանատիպ դեպքերը, եւ եվրոդիտորդները արձանագրել են այդ դեպքերը եւ համապատասխան գործողություններ արվել են այդ մասով, թե չէ, կուզենամ դա նշեք։ Շնորհակալություն։ Դե, չգիտեմ, եվրոդիտորդները արձանագրել են թե չէ, բայց կառավարությունը պաշտոնապես հաղորդագրությունը ապացույցներով տարածել է, եւ ես իմ ելույթում էլ անդրադարձա այդ թեմային եւ Ադրբեջանին էլի կոչ եմ անում, ասում եմ, այդտեղ երկու տարբերակ կա, կամ անկարգապահություն է, կամ դիտավորյալ քաղաքացիական բնակչությանը ահաբեկելուն ուղղված գործողությունները։ Երկու դեպքն էլ ակնհայտ է, որ Ադրբեջանը պետք է հետաքննի եւ միջոցներ ձեռնարկի դրանք դադարեցնելու համար։ Բայց որպեսզի միակողմանի չհնչի, ես ասում եմ, մենք պատրաստ ենք նաև, որովհետև իրանց մամուլում ինչ որ բաներ կա, որ մեր կողմից չգիտեմ ինչ ա տեղի ունենում, ասում եմ, եկեք հետաքննենք։ Տեսեք, եկեք հետաքննենք, ինչ է Ադրբեջանը հրաժարվում։ Ասում եմ, հետաքննության ամենօրյա մեխանիզմ ստեղծենք համատեղ։ Ահազանգ եղավ, տեղում գնանք ստուգենք։ Ընդհուպ ասում ենք, կարող է հաջորդ օրը ստուգելը բան չի, էֆեկտիվ չի, որովհետև տեղում կարելի է գնա ստուգել, ընդհուպ այդ հրազենի փողը տաք ա, թե տաք չի, դրանից կրակել են, թե չեն կրակել։ Եթե իրենք չեն հեղինակը այդ ամեն, ինչ են հրաժարվում հետաքննություն։ Մենք ասում ենք պարզ, թափանցիկ, կուզեն միջազգային ներգրավման, կուզեն առանց միջազգային ներգրավման, գնանք փաստերը արձանագրենք եւ անենք հետեւություններ։ Էս է ճանապարհը։ Այսինքն գիտեք ինչի համար է այդ ամեն ինչ տեղի ունենում։ Այս ամեն ինչ, որ ասում եմ, Հայաստանի ներսում էլ, դրսում էլ կան մարդիկ, փորձ է արվում ապացուցել, որ Հայաստանը էսկալացնում է։ Փորձ է արվում ապացուցել։ Այդ ապացույցները չկան։ Եթե այդ ապացույցները լինեին, հետաքննության համատեղ մեխանիզմին շատ արագ կհամաձայնվեին։ Ինչի՞ չեն համաձայնվում, որովհետև շատ արագ կպարզվի հակառակը։ Եթե այդպես չի, եկեք համատեղ հետաքննենք։ Սխալվում ենք մենք, եկեք գնանք համատեղ հետաքննենք։ Եվ էլի եմ ասում, բոլոր այդ փորձերը ցույց տալու, որ Հայաստանը էսկալացիայի նպատակադրում ունի եւ այլն եւ այլն, եւ այդ փորձերը հեռանկար չունեն, որովհետեւ չկա տենց բան եւ չի լինելու այդպիսի բան։ Չի լինելու։ Ինչքան էլ ընդդիմության շարքերում եւ բաներում կան մարդիկ, ովքեր գիտակցաբար թե անգիտակցաբար այդ օրակարգը սպասարկում են, որ այ իրանց ցույց տան, ասեն, այ տեսեք ինքը ինչ է ասում, այ տեսեք ինքը ինչ է ասում, տեսեք Լեռնային Ղարաբաղից տեղահանված մարդիկ, տեսեք հավաքվել են, ինչ են ասում, տեսեք ինչ քաղաքական բաներ են արձանագրում եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը բան է, չէ՞։ Հիմա 21-րդ դարն է, ցանկացած բան օնլայն ամբողջ աշխարհում ներառյալ բան է արվում, մոնիտորինգի է ենթարկվում։ Այնպես որ պետք է պատասխանատու լինի, մենք մեր խոսքի, պահվածքի նկատմամբ, այո, պիտի պատասխանատու լինենք եւ պետք է մենք մեր սխալներից սովորենք։ Թե ոնց կարող են մեր քայլերը, խոսքերը, ընդ որում բոլորինս օգտագործվել մեր դեմ։